Վարչությանը կամ ունել վարչությունը իր գործառույթների շրջանակում պետք է հսկողություն իրականացնի համատիրությունների նկատմամբ։ Ուզում եի հասկանալ, ինչպիսի հսկողություններ է իրականացնում համատիրությունների ղեկավար մարմինների նկատմամբ, նույնիսկ վարչական արձանագրություն կազմելու լիազորություն ունի։ Իմ կարծիքով չի իրականացնում կամ իրականացնում, պարոն Արայան, խնդրեմ, եթե բանկը ասելու։ Եթե ձեզ հետաքրքրում է հարցը իրավական կողմին, բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքով և համատիրության մասին գործող օրենքով, համայնքի ղեկավարին վերապահված է միայն մեկ լիազորություն՝ վերահսկողություն պարտադիր նորմերի պահպանման պահանջների նկատմամբ։ Այլ լիազորություն չունի։ Երկրորդը, ձեր ասած վարչական իրավախախտումը վերաբերում է հաշվետվություններ չներկայացնելու դեպքում վարչական իրավախախտման վերաբերյալ որոշում է կայացնում ղեկավարը։ Երևան քաղաքում այդ գործողությունը պատվիրակված է վարչական շրջանի ղեկավարներին։ Մնացածը ամբողջությամբ համատիրությունը կամ կառավարման այլ մարմինը ղեկավարվում է իրենց մասին գոյություն ունեցող և գործող օրենքներով։ Եվ բյուջեն, և բյուջեի նկատմամբ հսկողությունը, և վերստուգիչ հանձնաժողովը, և հաշվետվությունը հիմա օրենսդրական որոշակի պարզություններ են մցվել, խոսքը վերաբերում է առանձին շենքերի անատական հաշիվներ բացելու բանկային և գանձումները ոչ կանխիկ կատարելուն։ Դրանք դեռևս արդյունք չեն տվել։ Մենք պարոն քաղաքապետի հետ քննարկել ենք թեման, որ այստեղ համալիր մոտեցում է պետք։ Այն տպավորությունը, թե այս առանձին փոփոխություններով հարցը կլուծվի, մոլորություն է։ Դրանք ընդամենը կարկատաններ են գործող օրենքում։ Մեր դիրքորոշումը, որ նաև Երևանի քաղաքապետի ձեռքի տակ է մեր մոտեցումները, դրանք համալիր փոփոխություններ են, այսինքն պարզ մի նախադասությամբ պետք է ընդունվի բազմաբնական շենքի կառավարման մասին նոր օրենք, ինստիտուցիոնալ նոր փոփոխությամբ։ Բարոյապես մաշվել են ԺԵԿ-ի իրավաճորդը հանդիսացած այս կազմակերպությունները, իրավաբանական այս անձինք, ինքնակառավարման այս ձևը ԺԵԿ-ին ուղղակի տրանսֆորմացված, փոխանցված մարմիններ են, որոնք բարոյապես մաշված են, իրավական առումով մատնվել են գրեթե անգործության։ Մենք զեկուցել ենք պարոն Սարգսյանին մեր մոտեցումները, այստեղ կա հանձնաժողով միջգերատեսչական, պետք է ուղղակի ժամ առաջ կառավարությունը օրենքի փոփոխությունը դարձնի առաջնահերթ անհետացկելի, ընդունվի համալիր փոփոխություններով նոր օրենք, որպեսզի դրվի գործողության մեջ։ Մնացածը ուղղակի թյուր կարծիք է ստեղծված հասարակության մեջ, թե վարչական շրջանի ղեկավարը պարտավոր է վերահսկողություն իրականացնել համատիրության նկատմամբ։ Դա ուղղակի մոլորություն է, օրենքը չդրապետելու արդյունք է։ Ընդամենը ես նշեցի, որն է այդ վերահսկողության ընդամենը մեկ տողով ամրագրված սկզբունքը։ Իսկ ապավինել այս օրենքի իներցիոն գործողությանը, դա կլինի շատ խաբուսիկ հեռանկար։ Սա է մեր դիրքորոշումը։ Պարոն Արյան, տեղյակ եմ, որ վարչական շրջանները պետք է կազմեն արձանագրությունները, բայց վերահսկողությունը կոմունալ վարչության կողմից է, ինչևէ փաստեցինք, որ երբևէ արձանագրություն չի կազմվել այս մասով, նույնիսկ բնակիչների խնդրանքն էր։ Չգիտեմ, բնակչությունը ինչ է դիմել, ճիշտն ասած, եթե կան մասնավոր դեպքեր, պատրաստ ենք ձեզ լսելու պարոն, բայց բոլոր դեպքերում կոմունալ տնտեսության վարչության կանոնադրությամբ այսպիսի գործառույթ ամրագրված չէ։ Նա ընդամենը համակարգման գործառույթ կարող է անել։ Նույնը համայնքի ղեկավարին, Երևանի քաղաքապետին այդպիսի համընդհանուր վերահսկողության գործառույթ տրված չէ, կրկնում է միայն կառավարության կողմից սահմանված պարտադիր նորմերի ցանկերին վերաբերող պահանջների պահպանման նկատմամբ։ Համատիրություն այդ պարտադիր նորմերը պահպանում է, թե ոչ, պարտադիր նորմերի պահպանման նկատմամբ իր գործառույթն անում է, թե ոչ։ 152 հոդվածը վարչական, բայց դա ինչպես 152-րդ հոդվածը վարչական իրավախախտումների մասին։ Հոդվածները շատ են, դրույթներն էլ շատ են, լրի մեզ հայտնի է։ Ուղղակի նորից անդրադառնամ ձեր հարցին։ Մոլորություն է ստեղծված, թե համատիրության վերադասը համայնքի ղեկավարն է։ Այդպիսի դրույթ մեր օրենսդրությամբ չկա, հակառակ դեպքում կվերադառնանք դեպի խորհրդային ժեկերին։
Շնորհակալություն, պարոն Մարքային, եթե առաջարկ ունեք, կարծում եմ կարող եք գրավորել, ներկայացնեք, քննարկենք, հասկանանք, էլի հարցադրում ուզում եմ հասկանամ ինչից է, էլ եկե, ինչ գործառույթ չի արվել, ենթադրում եմ դրա համար եք բարձր ձայնում, եթե կոնկրետ խնդիր կա։ Ամսական հաշվետվությունները չեն փակցնում, պարոն։ Չէ, դա հիմա հարցը առաջամ, դա ոնց ենք ֆիքսում, որ ամսականը չեն բանարը, առավոտը ժամ 9-ին գալիս ենք, տենակ 31-ը պայմանական անցել է, ֆիք թե կպցրել են, թե գալիս ասում է, ես կպցրել եմ, առավոտը 1:08-ից կես է եկել, տարը դի ճղել է, ոնց են կապացելու էլի։ Կարծում եմ մեր մտքի ճկունությունը բավականին հայերիս մոտ տենց բարձր է, վստահ եմ տենց բաներ կլնի ու հետո կգնա դատարան, հետո դատարան տենց խնդիրներ կլնի։ Դա համար ես փոփոխությունները, որ նայում ենք, ես կարծում եմ միայն ստեղ կփրկեն, որ քանի որ հաշիվները թվայնաբան են արել, անհատականացրել են շենքերի, ինքը ամբողջությամբ էլեկտրոնային լինի, ինքը միտված լինի, որպեսզի քաղաքացիները կարողանան իրենց առօրյայի ընթացքում, իրենց հեռախոսների մեջ հնարավորություն ունենան տենան այդ փակցրել են տեղեկատվությունը եկամուտների և ծախսերի վերաբերյալ, կատարված նորմերը ու մնացած բաները։ Հիմա այդ կարա տեխնիկական խնդիր է լինի, էլի, հիմա կտպեն բան, դրանից համատիրությունը իմ կարծիքով չի լավանալու, էլի, այն քաղաքացին, ով որ ուզում է իրոքից վերահսկողություն ունենա համատիրության վրա, ամեն օրը իրենց պետք է զանգի, ասի, ի՞նչ է կարել, արել եք, ինչի՞ չի կարել, նենց տանջի, որ այդ մարդիկ սկսեն աշխատել, էլի։ Վստահ եմ ձեր կենտրոն վարչական շրջանում երկու համատերություն կա, գիտեք, չէ՞, կենտրոն 1-ն ու 2-ն է, ոնց որ, թե կենտրոն 1-ը, չեմ հիշում։ Մեկ 2-ն է, որ դեռ բազմահազար շենքեր կան այդ համատերությունների մեջ, իհարկե դրա վերահսկողությունը բավականին, կարծում եմ, էլեկտրոնային հաշվետվությունները, երբ որ լինի, արդեն տեղ բնութագիրը որպես այդպիսին կա, մի հատ քննարկում կիրականացնենք եւ մրցույթ կհայտարենք, որպեսզի լինի այդ էլեկտրոնային հարթակը, ինչպես նաեւ դա օրենքով պետք է անպայման պարտադրենք, որ ոչ թե փակցնեն մուտքի միջանցքներին, այլ պարտադիր լինի ինքը էլեկտրոնային այդ հավելվածի մեջ, որևէ հնարավորություն տա ինքը վերահսկողություն ունի։ Դա մարդը դուք ինքներդ լավ գիտեք, ասում է, հա, ժողովի որոշմամբ է լինում, բան։ Ես այսօր չեմ պատկերացնում այս ինֆորմացիոն հոսքի, այս զբաղվածության մեջ, որ շենքի բոլոր բնակիչները միաժամանակ հավաքվեն, տենց ինչ-որ հարցի շուրջ քվեարկեն, որոշում կայացնեն ու տենց գնան առաջ, էլ իսկ էլեկտրոնային հարթակով կարծում եմ ավելի հեշտ կլինի։ Երկրորդ հարցս վերաբերում է Թումանյան երկրորդ անցուղի 5.9 բազմաբնակարան շենքի թույլտվությանը։ Ուզում եմ հարցս ուղղեմ հատուկ կառավարման ծրագրի բաժնեպետ Սեդոյանին, արդյոք եղել է հանրային քննարկում այդ շինթույլտվությունը տրամադրելուց առաջ։ Ուրեմն նախ կդժվարանամ շատ ավելի հին վաղեմությանը գնամ, որովհետև խնդիրը բավականին վաղուց է գալիս, եթե չեմ սխալում 15 թվականից այդ հայտը եւս արդեն եւս քննարկվում է, բայց հարցը կայանում է նրան, որ տվյալ հարցերում կառուցապատումն իրականացվում է համաձայն գոտիավորման նախագծի, որքան էլ անսովոր հնչի, բայց այո, մենք Երևան քաղաքի կենտրոնի գոտիավորման նախագծով տվյալ հատվածում ունենք բազմաբնական բնակելի կառուցապատում։ Եվ հաշվի առնելով, որ գոտիավորման նախագիծը մինչ հաստատումը ենթարկվում է ըստ ընթացակարգի նաև հանրային իրազեկման, հետևաբար նախագծման թույլտվության տրամադրման շրջանակներում իրազեկում չի անցկացվել, բայց տեղ են ունեցել այլ միջոցառումներ, որը ևս կարևոր են, այսինքն հարցը ներկայացվել է քաղաքաշինական խորհրդին, ստացել քաղաքաշինական խորհրդի եզրակացություն և հետո նախագիծը նաև ենթարկվել պետական համալիր փորձակրություն, այսինքն հանրային իրազեկման հարց որպես այդպիսին չի դիտարկվել, որտեղ ինչպես նշեցի, գոտիավորմանը համապատասխան արվել և որպես իրազեկման փուլ նաև համարվում է Երևան համայնքի կայքեջում տեղադրված թույլտվությունը, ինչպես նաև շինարարական հրապարակի ժամանակ կատարված իրազեկումը։ Շնորհակալություն, մնացած հարցերը աշխատանքային կարգով կքննարկենք դրա հետ կապված։ Շնորհակալություն, Դիանա Քերոբյան։